Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ 16 տարի ապրելով Հայաստանի Հանրապետությունում, այդ ողջ ընթացքում ուշադիր հետևելով քաղաքական անցուդարձին, երբևէ չդառնալով որևէ ուսուցչական անդամ, այսօր հասել եմ ահա այս հանգրվանին։ Կանգնած եմ այնտեղ, որտեղ 89-ի մայիսին մի անպատմելի խանդավառությամբ, մի աներևակայելի համաժողովրդական երջանկությամբ, ես այդ բառից չեմ վախենա ասել, հաղթանակի անօրանալի զգացումով 100 հազարավոր մարդիկ, այդ թվում եւ ես, դիմավորում էին մի խումբ անհատների, Ղարաբաղ կոմիտեին։ Սա պատմական էքսկուրս էր դեպի այս քարերի հիշողությունը, այս իմ հետևի, իմ դիմացի։ Այս քարերը հիշում են այդ մարդկանց 100 հազարավոր դեմքերը։ Այս քարերը հիշում են այդ մարդկանց գոչերը, որոնք ցնցում էին մի ամբողջ կայսրություն։ Քարերը մեզ են հիշում։ Իսկ մենք արդյոք հիշում ենք։ Սովորաբար ես կոչ եմ անում առաջ նայել, այլ ոչ թե ետ, եւ այսօրվա իմ ելույթը նույնպես դրա կոչը կլինի։ Իսկ անցյալը ինձ ստիպեց հիշել ներկա, ավելի կոնկրետ ներկա հանդիպությունը, մեր ավանդական հանդիպությունը։ Կողքից շատ էի հետևել այդ մարդկանց գործունեությանը։ Իսկ անցած շաբաթ այլընտրանքի մեր նախաձեռնող խմբին առաջարկեցի գնալ եւ տետատետ հանդիպել այդ մարդկանց, խոսել իրենց հետ, կոչ անել, հորդորել, նույնիսկ խնդրել մեր երեխաների ու մեր երկրի ապագայի համար միավորվել։ Հարց է առաջանում, միավորվել ինչի շուրջ։ Մենք առաջարկեցինք միավորվել իմպիչմենտի գաղափարի շուրջ, շատ պարզ պատճառով եւ հիմնավորմամբ։ Թվում էր, թե այս առաջարկվող վարչախմբից ազատվելու առաջարկը պետք է ընդունվի նրանց կողմից, քանի որ այդ հարցում թվում էր, որ բոլորն են համակարծիք, չէ՞ որ բոլորս էլ հիշում ենք, որ առանց բացառության բոլոր ընդդիմադիրները հայտարարել են նման ցանկության մասին։ Իսկ վարչախմբից ազատվելը կնշանակեր արդեն բաց դաշտ ստեղծել գաղափարների պայքարի համար։ Հիմա գաղափարների մասին։ Իհարկե հրաշալի կլիներ, եթե այսօրվա Հայաստանում հնարավոր լիներ միավորվել, ասենք, համազգային շարժման կամ ազատական գաղափարների շուրջ։ Ես դեմ չէի լինի, բայց արդյոք ռեալ էր նման բանակնկալը։ Ասենք, ոնց եք պատկերացնում, ՀԺԿ-ն, ԱԺՄ-ն ու Հանրապետությունը միավորվում են նման գաղափարի շուրջ։ Իհարկե ռեալ չէր։ Եվ որ ճիշտն ասեմ, պետք էլ չէր։ Ինչու, քանի որ գաղափարների ու գաղափարախոսությունների բազմազանությունը դա ցանկացած երկրի եւ հասարակության մրցունակության եւ առողջության նշան է եւ գրավական։ Այս պատճառով էլ առաջարկվեց միավորվել մեկ պարզ տակտիկական խնդրի շուրջ՝ իմպիչմենտ։ Դրա արդյունքում ինչ է շահում ընդդիմությունը։ Նախ մեկ ճակատով եւ արդյունավետորեն հնարավոր է լինում պայքարել ընտրությունների կերտման դեմ։ Իմիջիայլոց սրա արդյունքում նաեւ ընդդիմությունը հնդացը ստանում էր, ապահովագրում էր իր բաղձալի մանդատները ազգային ժողովում։ Երկրորդ, միավորման դեպքում ընդդիմությունը օրինակ է ցույց տալիս ձեզ, մեզ եւ ամբողջ հասարակությանը, որ ունակ է միավորվել, ունակ է միասնական գործել եւ վերականգնել հավատը հասարակության մեջ եւ մարդուն հանել տնից ու բերել հրապարակ։ Երրորդը, ավելի միավորվելու դեպքում եւ հաջողության հասնելու դեպքում միանգամից ընդդիմությունը վերցնում էր թե գործադիր, թե օրենսդիր իշխանությունը։ Սա կնշանակեր վերականգնել երկրում սահմանադրական կարգը։ Բայց այստեղ մի շատ կարևոր հարց կա եւ ես գիտեմ, որ բոլորը ձեր մտքում այդ հարցը տվել եք, ես էլ եմ ինձ այդ հարցը տվել ու հիմա ուզում եմ բարձրաձայնել։ Որն էր այլընտրանքի մղումը։ Ինչու մենք երիտասարդներով վեր կացանք ու գնացինք այդ մարդկանց մոտ։ Ինչու մենք դիմեցինք այդ հորդորով Ստեփան Դեմիրճյանին, Վազգեն Մանուկյանին, Արամ Սարգսյանին, Ռաֆի Հովանիսյանին, Արտաշես Գեղամյանին ու Արթուր Բաղդասարյանին։ Որն էր մեր մղումը։ Այլընտրանքի մղումը իշխանության հասնելը չէր, այլ երկրում գործող համակարգը որակապես փոխել։ Հիմա հիմնավորել։ Անցած շաբաթ մեր հանդիպումների ընթացքում մենք ընդդիմադիր գործիչներին կոչ էինք անում միավորվել եւ միևնույն ժամանակ պատրաստակամություն էինք հայտնում ծառայել նրանց, անել սևագործ աշխատանք, լինել դիտորդ, լինել իրենց վստահված անձը, չընդգրկվել համամասնական ընդհանուր ցուցակում, ծառայել իրենց միայն մեկ նպատակով, որպեսզի նրանք միավորվեին եւ մեկ ճակատով դիմագրավեին սպասող կերտություններին։ Եվ ինչ արդյունք ունեցան մեր ջանքերը։
Ցավով պետք է նշեմ, որ ավանդական ընդդիմությունը նոր սերնդի ձայնին չանցած։ Նշածս գործիչներից ոչ ոք գործնական որևէ քայլ չարեց, որպեսզի այս միավորումը կայանա։ Ի տարբերություն նշածս ավանդական ընդդիմադիր գործիչների, ուզում եմ անդրադառնալ այլընտրանքի մոտեցմանը, որն է մեր ելակետը։ Մեր ելակետը շատ կարևոր մի պատրաստակամություն է, դա կոմպրոմիսի պատրաստակամությունն է։ Միայն այս ելակետից են բխում այլընտրանքի ջանքերը։ Միթե սա չէ ամենաշոշափելին և ամենաարժանապատիվ ճանապարհը, շտկելու այն, ինչ 90-ականներին շեղվել էր, շարունակելու այն բարեփոխումները, որոնք կիսատ մրացին 90-ականների և վերածվեցին ընդամենը Եվրոպայի աչքին թոս փչելու գործիքի։ Որն է ավելի լավ, ժողովուրդ, դուք ինքներդ դատեք, որն է գերադասելի, սրբի միջով ձեռքերը լվանալ ու մի կողմ քաշվել, ավելին, խանգարել իրավիճակը փոխելուն ուղղված այլընտրանքի քայլերին, թե թերքերը քշտելու աշխատանքով, ջանքով ու եռանդով փորձ անել փոխել իրավիճակը, թեկուզ այս պահին մարգինալացվածի, մեղավորի և մերժվածի պիտակով ու իմիջով, որն է ավելի ազնիվ մեր երեխաների ապագայի տեսակետից։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հավատա, որ մեզ մեր տներից ու աշխատավայրերից հանել ու հրապարակ է բերել ոչ թե իշխանության կամ վրեժի ծարավը, այլ մտահոգությունը մեր երկրի ապագայի ու մեր երեխաների ապագայով։ Անցյալ շաբաթվա ընթացքում ես համոզվեցի, որ նման մտահոգություն չունի մեր ավանդական ընդդիմությունը, իսկ իշխանության մտահոգության առարկան բոլորը դել գիտեք, ակնհայտ է, դա վերարտադրվելն է։ Մնում ենք ես և դու, մենք, շարքային քաղաքացիներս։ Արի ինքներս մեզ հարց տան։ Պատրաստ ենք ջանք թափել ինքներս մեր ներկան և ապագան փոխելու համար, ու արի հաստատ պատասխան տանք, այո։ Եթե ոչ ես և դու, ապա ով, եթե ոչ այսօր, ապա երբ։ Իսկ ինչ կարող ենք անել ես և դու։ Առաջին, հզորացնել այլընտրանք շարժումը նոր մարդկային ռեսուրսներով ու գաղափարներով։ Երկրորդ, սրա արդյունքում քաղաքացուն ներկայացնել իրական այլընտրանք, այլընտրանք թե ընդդիմությանը, թե իշխանությանը։ Երրորդ, հիմ դնել խորը և ընդարձակ քաղաքական սերնդափոխության։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մենք դուրս ենք եկել արժանապատիվ ու հաղթական պայքարի։ Միացրու բռունցքդ մեր բռունցքներին, միացրու կամքդ մեր կամքին և հաղթանակը մերն է լինելու։